ընդհանուր բանաստեղ Թումանյանը կասեր. Հեյ, պարոններ, ական ջարեք, հապարական աշուրին, սիրուն տիկնայք ջահել տղել, լավ ուժ դրեք իմ խաղին։ Մենք ամենքը սյուր ենք կյանքում, մեր ծննդյան փուչորից, հերթով գալիս անց ենք կենում այս անցավոր աշխարից, անց ենք կենում սեր ու խնդում, գեղեցկություն գան զուգա, մահը մերն է, մենք մահինը, մարդ ու գործն է միշտ անմահ։ Իսկականից որ գործն է անմահ, տևական ժամանակ է Կոտայքի մարզի, Հայաստանի ամենաբարձր կամուրջը, կարելի ասել ստրես էր ապրում, դարբ խոսերը իսկական պատուհաս են դարձել վարորդների համար։ Վերջապես կառավարությունը որոշեց գոնե խոսալցման աշխատանքներ կատարել։ Հարգելի կառավարություն, խոսալցումը դա ժամանակավոր է։ Վարորդների կողմից խնդրում և հորդորում ենք, որպեսզի այս կամուրջը, որ կարելի ասել ծածկվածին է վարորդների համար, կապիտալ վերանորոգվի։ Եվ դա Թումանյանի ասած բանի գործ կլինի ձեր կողմից։ Մի ամբողջ երկարությունով պետք է խոսալցումը կատարվի, չէ՞։ Ախր վարորդներն էլ են մեղքի, այնքան ավտոներ են կոտրել։ Տենում ես։ Հանտիր գործա։ Բայց եսի չեք տեղափոխելու, եսի վտանգավորը ես դը մնա։ Որ կազմակերպություն նա։ Մոս կոնտրատ։ Կառավարություն նա, թե մարդպետարան է։ Հա, ճանապարհային դեպարտամենտ։ Բայց այսօր կհասցնենք սաղանեք։ Այսօր կհասցնենք սաղանեք, շատ է։ Գործ է, հա, հնարավորինս ավելի, որ կտրածում եք, պետք է հասցնենք ամենը։
բրթա։ Ողջույն, ողջույն։ Ազգմես ճոճը կամուրջի։ Ժխշումա։ Հա, ժխշումա։ Քավարա լեզվով ասած ժխշումա։ Թունդա ժխշում։ Այն որ ասում է, թունդա, թունդա, նաճարանը թունդ մարդա։
Արդեն։ Բալիս, բալիս, դու շխպեմ, փոսը փախցնեմ։ Խելառած։ Նայ մարդը քոսերից փախցնում են ստիպված։ Даже ящики чикарман сняй, Март.
սկսել են վերջապես փոսալցումը։ Փոսացի։ Սկսել են մի տենանք, բայց դե կապիտալի պետք է արվի, որովհետև կամուրջը կանեսի անեք, մի կանգնում ես վրեն, ավտոներկման դես ճոճկը։ Վտանգավորել է, հե։ Այդի վտանգավորա, տակերը լիքը վա։ Այն օրը եսի չել եմ, տակը լիքը բոլտեր, բանը փախ, բանը կտրած փոկածա, կամուրջի տակը պետք է ձգեն։ Ես պիտի մակ, էսի լրի պիտի կտրվի։ Ձեր չեմ տվես նա, որ երթևեկությունը բան չէ, էսի էս լրի վայս էս մակ։ Բայդ եմ ասում, պիտի կտրվի նոր։ Էսի դաժը կոշով եմ ասում, հանը մեջ։ Շարժում ա կամուրջը։ Դաժը յաշիկնա պոսանգնում, տենում ես։ Չէ, դաժը յաշիկը չի կարում պոսից պաղցնի։ Ինչա։ Բավի կապիտ են դրեջի տարել։ Չի, այսի չի կարելի։ Բազի գմարտակիր ամանատանը, բավի կապիտ արկասը պարոցիկի դիարում չում, դիտանում ամանիք։ Այս առաջիք։ Այսի բայց իրամունք չունի ինքը դնի, օրենքի խաղթում է։ Այսի կոպիտ խաղթում է օրենքի։